Համլետ նախորդ տարի ավարտեցիք ձեր ֆուտբոլային կարիերան, ինչու որոշեցիք ավարտել եւ ինչով եք զբաղվում դրանից հետո։ Նախորդ տարի մայիսին ավարտեցի ֆուտբոլային կարիերաս։ Ճիշտն ասած, այդ ակումբում արդեն վերջի 4 տարին էի խաղում եւ քանի որ ղեկավարությունը ինձ առաջարկեց նորից 1 տարի երկարաձգեմ եւ որպես համխաղացող համարձիչ դինեմ, բայց դա շատ դժվար է, երկուսը միտեղ։ Ես որոշեցի, որ ավելի հեշտ կլինի ու ավելի ճիշտ կլինի, որ գամ Հայաստան և դիմել եմ ֆեդերացիային, որպեսի բեկարգի լիցենզիան ստանամ և շարունակեմ վարչական կարիերաս։ Ես հիմա Հայաստանում գտնվում բեկարգը լիցենզիան ստանալու համար։ Հիմա պիտի մարտի 10-ին արդեն մեր դասընթացները սկսեր, ես մի քիչ հետաձգվում եմ, հույսով եմ, որ շուտով կսկսի և բեկարգի իմ լիցենզիան կվերցնեմ և կմեկնեմ Պարսկաստան շարունակելու մարզչականս իմ ակումբում, որտեղ որ ես վերջի 4 տարի խաղացել եմ։ Այսինքն ձեր մարզչական կարիերան պատկերացնում եք Իրանում։ Ճիշտն ասած, ես չեմ պատկերացնում, ուղղակի այնտեղ առաջարկը կա, թիմում խաղացել եմ, խաղացողներին ճանաչում եմ, ղեկավարներին ճանաչում եմ, իրանք ինձ առաջարկել են և ես ուզում եմ փորձել սկզբից այնտեղ սկսել, թե հետո ոնց կլինի, դա արդեն ժամանակը կսկսի։ Ինչ առավելություններ կարող է տալ այնտեղ աշխատելը, մի քիչ պատմեք։ Առավելությունը, որ ճիշտ ասած գիտեք, որ համ առաջնության մակարդակն է բարձր, համ շատ օտար մարզիչներ կան, որոնց հետ ես մեծ կապերի մեջ եմ, որոնք կարող են ինձ օգնել, նույն մեր ակումբը պատրաստ է ինձ ամեն ինչում օգնելու, եթե պետք լինի դասընթացները ուրիշ երկրում շարունակելու, պատրաստ է դաժե դրանց համար ինձ ֆինանսներ տրամադրի, ուզում եմ փորձեմ տեսնել ինձ սկսած։ Իսկ ինչ նպատակները դրվելու ձեր առջև թիմին ուր դուրս բերել։ Ճիշտն ասած, մեր թիմում, որտեղ որ ես վերջի 4 տարի խաղացել եմ, առաջի տարին մենք առաջի խմբում էինք խաղում և նպատակ էր դրած, որ թիմը բարձրանա բարձրագույն խումբ և թիմը բարձրացավ։ Հիմա այս վերջի 3 տարին, ճիշտն ասած, նպատակ չի եղել, որ թիմը գրավի ինչ-որ տեղ, միշտ ինքը եղել է Ավուսյակի մեջտեղի մասը, թե իմ գլխավորելուց հետո ինչ նպատակ կլինի, դա արդեն պարզ կլինի իմ բեկարգը ստանալուց հետո և մեկնել այդ ժամանակ արդեն կիմ։ Ձեր կարիերայի ընթացքում հանդես եք եկել տարբեր առաջնություններում, որտեղ եք ձեզ ավելի լավ, ամենից լավ զգացել և կհամատեք այդ առաջնությունները։ Ես, այո, ճիշտ ասած, տարբեր առաջնություններում եմ եղել, խաղացել եմ, բայց իմ համար ամենալավ տարիները եղել է Բելարուսիայի ժամանակ, որտեղ որ ես երրորդ տեղ մենք գրավեցինք մեր ակումբով MTZ-ի գոյով, համ գավաթը վերցրեցինք։ Ես ճանաչվեցի Բելարուսիայի լավագույն լիգայում։ 2005-ին դուք պետք է տեղափոխվեք շոտլանդական հարձակում, սակայն գործարքը տեղի չունեցավ, ինչն էր պատճառը։ Պատճառը աշխատանքային վիզա ստանալն էր։ Այն ժամանակ պետք է անգլիական պրեմիեր լիգայում, որը որ Շոտլանդիան նույնը գտնվում է անգլիական պրեմիեր լիգայի մեջ, պետք է վերջի 2 տարին 75% հավաքականում խաղացած լինես, որում ես խաղացել եմ վերջի 2 տարում։ Եվ դրա հետ մեկտեղ պետք է հավաքականը իր FIFA-ի դասակարգման մեջ լիներ 75 երկրների մեջ, որ կարողանա ես աշխատանքային վիզա ստանալ, բայց ցավոք սրտի Հայաստանի հավաքականը այդ ժամանակ 121-ն էր, ինչքան հիշում եմ։ Եվ դրա այդ խնդիրների պատճառով ես չկարողացա աշխատանքային վիզա ստանալ, 3 անգամ մեկնեցի, թիմի ղեկավարությունը պատրաստվում էր ինձ ուրիշ երկրի քաղաքացի տար, որ ես կարողանայի թեկուզ, այսինքն Լիտվայի քաղաքացի պասպորտ, ուզում էին անձնագիր պատրաստել, բայց դա չստացվեց, ես ստիպված էի վերադառնալ նորից Բելարուսիա։ 90-ականներին Արարատից տեղափոխվեցիք Փյունիկ, այնուհետև մի քանի տարի անց վերադարձեք Արարատ, այդ տարիներին թիմերի միջև մրցակցություն կար ուժեղ, ինչը ստիպեց այդ քայլին դիմել։ Ես երբ որ Արարատից տեղափոխվեցի Փյունիկ, Փյունիկից հետո ես մեկնեցի Իսրայել, խաղում էի Մակաբի Հերցլեյում, այնտեղ խնդիրներ առաջացավ ակումբի հետ գումարային, ես հետո երբ որ վերադարձա Հայաստան, Փյունիկը նոր էր կազմավորվում, բայց Արարատը արդեն կազմավորված թիմ էր, որը որ դրա առաջի տարին երկրորդ տեղն էր զբաղացրել, և ինձ մինչ Փյունիկ
Փյունիկի ղեկավարների հետ խոսալը, Արարատի ղեկավարությունը իմ հետ արդեն խոսել էր։ Ես իմ պայմանները առաջարկելով նրանք համաձայնվել էին, հետո նենց ստացվեց, որ Փյունիկի ղեկավարությունի հետ կապվեցին, բայց ես արդեն պայմանագիր ունեի Արարատի հետ։ Համար որոշեցի մնալ 1 տարի Արարատում, ու այդտեղից հետո մեկնեցի Լիբանան։ Իսկ Հայաստանի առաջնության տարիներից ամենից հիշարժանը որն է ձեզ համար։ Ամենից հիշարժանը, եթե ասեմ, 93 թվականին, երբ որ մենք համ գավաթ վերցրեցինք, համ չեմպիոն դարձանք, բայց 92 թվականից մինչև 96 թիվը, 97 թիվը Հայաստանի առաջնությունը շատ ուժեղ էր, որովհետև սովետական միության փլուզումից հետո բոլոր տղաները Հայաստանում էին խաղում, դեռ դուրս չէին եկել երկրից, և մրցակցությունը շատ ուժեղ էր այն ժամանակ, բոլոր թիմերում էր բայց շատ ուժեղ ֆուտբոլիստներ, և բոլոր ակումբներից էլ Հայաստանի հավաքականում խաղում էին։ Ստում այդ 4-5 տարին շատ համ տպավորիչ էր համ առաջնությունը, համ ժողովուրդն էր հաճախում, մարզադաշտ էր։ Իսկ 1 տարի վերադարձել եք Հայաստան, հետևում եք Հայաստանի բարձրագույն խմբի առաջնություններին, և ինչ մակարդակ ունես։ Ճիշտ ասած 1 տարի չէ, այստեղ եմ, նոյեմբերին եմ վերադարձել, մինչև նոյեմբեր պարզ կհասկանայի։ Հայաստանի, որ ճիշտ ասեմ, մինչև այդ չէի հետևում, ուղղակի ինտերնետով էի հետևում խաղերին։ Իսկ հիմա արդեն որ նոր սկսել է առաջնությունը, սկսել եմ հաճախել նաև խաղերին։ Եվ տպավորությունները։ Տպավորությունը ակումբային մի քիչ խնդիրներ կա, որովհետև ուզոր ասած դանդաղ են մի քիչ մտածում, դանդաղ են խաղում, արագությունը չկա, ոնց որ ուրիշ ոնց որ վերցնենք թեկուզ Պարսկաստանը առաջնությունը։ Ձեր կարիերայի ընթացքում եղել են քայլեր, որոշումներ, որոնց համար հետագայում զղջացել եք։ Այո, եղել։ Որոնք չեմ ուզում մասնասիմ խոսել։ Մանուկ տարիքում ինչ ֆուտբոլային երազանքներ ունեիք, իրականացան արդյոք դրանք, և գտնում եք արդյոք, որ դուք հասակ ձեր ֆուտբոլային հնարավոր գագաթնակետին։ Մանուկ տարիքում իմ երազանքը եղել է այն ժամանակ սովետական միության մեջ, սովետական միության ժամանակով Հայաստանում մի հատ Արարատ Երևան կար, ես մոտայիկ կար։ Երազանքս եղել է, որ խաղամ Արարատ Երևանում, և խաղացել եմ, հասցրել եմ խաղալ սովետական միության ժամանակ Արարատում 4 խաղ։ Շնասած երազանքս կատարվել է, ուրիշ երազանքներ եմ ունեցել, բայց ոնց որ ասած կեսը ստացվել, այդ կեսը չի ստացվել, բայց չեմ զղջում իմ կարիերայի համար։ Կարող է հիմա, որ հետ եմ նայեմ, ավելի ուրիշ, ավելի լավ տարբեր պահել լիներ, բայց նորից եմ ասում, չեմ զղջում։ Այսինքն հաշվի առնելով ձեր տաղանդը, գտնում եք դա ձեր գագաթնակետներ։ Չեմ գտնում գագաթնակետներ, դրանից ավելի բարձր կարելի, բայց նորից չեմ զղջում։ Հանդես եք 14 տարի հանդես եք եկել ազգային հավաքականում, տարբեր մարզիչների հետ եք աշխատել, ում հետ էր ամենից հեշտ խաղալը, աշխատելը, խաղալը, և իր տպավորությունները ընդհանրում էր։ Ճիշտ ասած, տարբեր մարզիչներ, ամեն մարզիչ ուներ տարբեր բնավորություն, մարզիչների հետ ես խնդիր չեմ ունեցել, բացառապես երկուսի, որոնց անունը ես չեմ ուզում տալ։ Այդ ամենատպավորիչը եղել է ու ամենալավ տարիները հավաքականի, որ ես խաղացել եմ, եղել է Պոտերֆիլդի ժամանակ։ Յան Պոտերֆիլդը դարձել էր հերոս հայ երկրպագունների համար, որ խնդրեմ կպատմեք ինչ-որ բաներ, որ մենք երկրպագուններս չգիտեինք նրա մասին։ Դե ոնց, նա մի անձնավորություն էր, որը որ ինքը կարող էր բոլոր ֆուտբոլիստների հետ խոսել, ամեն ֆուտբոլիստի հետ խոսար իր լեզվով, նրա առավելությունը դա էր, ամեն ֆուտբոլիստի կարող էր պատրաստել խաղի։ Ինք ես հիշում եմ, մի հատ օրինակ վերցնեմ, որ Պորտուգալիայի հետ խաղում էինք, նա ամեն ֆուտբոլիստի հետ առանձին-առանձին զրույցեր տանում և համեմատում էր, որ ասենք այնտեղ խաղում ասենք Ռոնալդոն, այնտեղ խաղում է Դեկոն, խաղում է մյուսը, մենք որ նրանցից պակաս չենք, մենք կարանք նրանց հետ հավասար խաղանք և ավելի լավ խաղանք։ Հոգեբանորեն շատ մեծ կարում է, շատ հոգեբանորեն կարում էր պատրաստել ֆուտբոլիստին, ցի դրանից նա գիտեր, որ խաղին, որ խաղացողին որտեղ օգտագործի, խաղի ժամանակ փոփոխությունը երբ կատարի։ Ես իրոք շատ
Բացի Հայաստանում հավաքականի տարբերակով ես դրսում եմ շատ մարզիչների հետ եմ աշխատել, բայց նրա մտածելակերպը եւ խաղի պատրաստելը ուրիշ տարբեր էր։ Կոնկրետ ձեզ ինչ էր յուրահատուկ խորհուրդներ տվել էր։ Խորհուրդներ ամեն անգամ էլ տալիս էր, ես նորից կրկնում եմ, երբ որ Պորտուգալիայի խաղն էր, որ ես վնասված կունեի եւ այնպես ունեցել էր, որ 50-50% որ կարող ա խաղալ, կարող ա չխաղալ, բայց ցանկությունս այնքան շատ էր, որ խաղայի։ Խաղից առաջ առավոտ շուտ, երբ որ սուրճը խմեցինք, մոտ 20 րոպեի չափ մենք իրար հետ զրուցեցինք, նա սկզբից հարց տվեց, կարամ խաղալ թե ոչ, ես ասացի, որ կարամ, ուզում եմ խաղալ։ Ասես լավ, ասես լե, եթե ուզում ես, տեսնենք մեր Համլետ Մխիթարյանն ա ուժեղ, թե Պորտուգալիայի դեկոր։ Ես այդ ժամանակ մի հատ ուրիշ ոնց ասեմ, բանս գացի մեջ, որ ես ինչքան էլ ինձ ոտը որ ցավա, չնայած ես 72 թե 73-րդ րոպե փոխարման դուրս եկա, որովհետև արդեն վնասվածքս ավելի էր կորանում, բայց իր այդ մեջ շնչումը ֆուտբոլիստին, որ կարաս այսպես խաղաս, կարաս անես, շատ էր բանանում ես։ Ինչ հատկանիշներ պետք է ունենա մարզիչը, որպեսզի թիմ հաջողության ասի։ Գիտեք ոնց էր, նրա հետ թեկուզ որ նա խոսում էր, երբ որ պետք էր լինում, նա չէր նայում այդ թիմում խաղում էին տարիքով տղաներ կամ երիտասարդներ, երբ որ պետք էր խոսում էր հոպիտ, երբ որ պետք էր խոսում էր հետը, անայս ոնց որ ձեր հարազատը լինի, ձեր եղբայրը լինի։ Եվ նորից եմ կրկնում, լավ մարզիչ լինելու համար ամենակարևորը, որ դու կարողանաս, որովհետև մի հոգիչի, երկու հոգիչի, 20 հոգուց ավել մարդ են լինում, 20-25 հոգի, ամեն մի ֆուտբոլիստ է, դու պիտի կարողանաս խոսաս իրա լեզվով, որ ֆուտբոլն ենց ա, որ խաղացողին մի խաղի չդրեցիր, մյուս խաղին խաղացրեցիր, կարող ա նեղանա, այդ տարբերակները լինում են, ոչ թե մենակ ստեղ, կամ բոլոր ակումբներում էլ լինում։ Պետք է կարողանաս պատրաստես նրան, որ այս խաղին դու ինձի պետք ես, պետք է խաղաս, մյուս խաղին պետք չես, պետք է հանգստանաս, որ ակումբը, ասենք, խաղացողների մեջ խնդիրներ չլինի։ Նրա ամենամեծ առավելությունը դա էր, որ կարում էր ֆուտբոլիստների հետ խոսել։ Լավագույն խաղը հավաքականի կազմում ձեր կարիերայի ընթացքում։ Ճիշտ ասած, Պոտերֆիլդի տարիում բոլոր խաղերն էլ շատ լավ էր, ես գոհ եմ այդ տարվա մեր բոլոր խաղերից, համ թիմի, համ իմ։ Ինչպես որ վերցնենք, եղել են խաղեր, որ չնասած չեմ հիշում, բայց նորից եմ կրկնում, ես դժգոհ չեմ իմ խաղացած թե հավաքականի, թե ակումբային խաղերից։ Շատ է խոսում, որ այսօրվա հավաքականը շատ ավելի ուժեղ է ձեր ժամանակվա հավաքականից, դա ինչ որտեղ չի վիրավորում։ Ճիշտ ասած, գիտեք ոնց է, տարբեր տարիների հավաքականը եղել եւ համեմատելը ես չեմ կարող համեմատել։ Ամեն մարդ մի ձեւ է մտածում, ես երևի ուրիշ ձեւ եմ մտածում։ Դուք չեք գտնում, որ այն հավաքականը զիջում էր այսօր հավաքականին։ Ճիշտ ասած, ոչ։ Իսկ այդ դեպքում ինչով եք պայմանավորված այսօրվա հավաքականի հաջող ելույթները։ Այսօրվա հավաքականը ունի այն ամենը, ինչ որ չի ունեցել մեր ժամանակվա հավաքականը։ Այսօր ֆուտբոլի ֆեդերացիան ամեն պայմաններ ստեղծում է։ Այսօր Հայաստանի հավաքականը մենակ որ վերցնենք, որ ունի իր մարզաբազան, դա շատ մեծ բան է։ Մեր ժամանակ այդ մարզաբազան չի եղել։ Մեր ժամանակ մարզիչները կարող է ասել, թող չնեղանան ինձանից, բայց այդքան կատարելակ գործված չեն եղել։ Հիմա ֆուտբոլի ֆեդերացիան ամեն ինչ անում է մենակ հավաքականի համար, եւ դրա համար էլ արդյունքները այսպես են։ Իսկ դուք կցանկանայիք այսօր ֆուտբոլ խաղալ, թե ձեր ժամանակը հատված ձեզ լավագույնն էր ձեր համար։ Գիտեք ոնց, ամեն ֆուտբոլիստ, երբ որ իր կարիերան վերջացնում է, միշտ ասում է, կուզենա 10 տարի փոքր լինի եւ խաղայա, ինչի համար չէ ուզենա կուզենա։ Բոլորը հիշում են, որ դուք լավ մտերիմ հարաբերություններ ունեիք Արմեն Շակելյանի հետ, հավաքականում շատ մտերիմ եք, պահպանվել է այդ ընկերությունը։ Այո, մինչև հիմա էլ պահպանվել է, մենք ոչ թե մենակ Արմեն Շակելյանի, բոլոր տղաների հետ ունեմ ես մասնակցել եմ ժամանակ առ ժամանակ, երբ որ ես Հայաստանում եմ լինում, մենք հավաքվում ենք, տեսնում ենք։ Մենք Միջիզովսկի հետ փոքր ժամանակվանից ենք խաղացել մի մարզիչի մոտ, մինչև իմ հավաքականի կարիերան ավարտելը, բայց դա չի
խանգարում ենք իրար հետ, զանգում ենք, խոսում ենք Լուիս Ակոյի հետ, Հովսեփյան, բոլորի հետ։ Հայաստանի ազգային հավաքական անցյալ տարի գրանցեց մի քանի տարբեր արդյունքներ, հա, եւ եղան ջախջախիչ հաղթանակներ մրցակիցների նկատմամբ, բայց եղան եւ ցավալի պարտություններ։ Ըստ ձեզ ինչի հետ է կապված ոչ այդքան կայուն խաղը։ Գիտեք, մեր Հայաստանի հավաքական ուժեղ թիմերը շատ ուժեղ են խաղում։ Դրա համար նրանք ոնց որ ասած դրամատրվում են եւ հաղթում են։ Բայց ամենացավալին Մալտայի պարտություններ, որը որ եւ կարող էր այդ երեք միավորը մեզ դուրս բերել մեր գրուպայից։ Լավի թերագնահատեցին, որովհետեւ ուժեղ թիմերի դեմ, որ նայում ենք, նույն Դանիայի դեմ, նույն մյուս հավաքականների դեմ, նրանք ասենք 1-0, 2-0 չեն հաղթել, ասենք ուղղակի դա ստացվել է 3-4-0, դա արդեն ջախջախիչ հաղթանակ է։ Ինձ կարծիքով խաղին պատրաստվելն է։ Կիսում եք այն կարծիքը, որ Հայաստանի ազգային հավաքականի պաշտպանության գիծը զիջում է հարձակման գծին։ Այսօր, որ վերցնենք մեր Հայաստանի հավաքականի կիսապաշտպանությունը հարձակողական գիծը շատ ուժ է։ Բայց պաշտպանությունը ես չեմ գտնում, որ թույլ է։ Ուղղակի, որ վերցնենք, գիտեք ոնց, մեր հավաքականի տղաները ոնց որ ասած այդ 18-20 հոգին են հիմա, ու վնասվածքների պատճառով մարզիչը ստիպված է եղել փոփոխություններ կատարել, վնասվածքների պատճառով, քարտերի պատճառով, դրա համար դժվարացել է։ Չէ, ես չեմ գտնում, որ թույլ է։ Եթե դուք լինեիք ազգային հավաքականի գլխավոր մարզիչը, առաջին հերթին ինչը կփոխեիք կամ ինչ նոր բաներ կավելացնեիք։ Գիտեք, ես այդ հարցին դժվարում եմ պատասխանել, քանի որ ես մարզիչ չեմ։ Եթե որ ես մարզիչ կլինեմ, այդ ժամանակ ես նոր կարամ եմ հարցին պատասխանել։ Իսկ ինչպես եք գնահատում Հայաստանի ազգային հավաքականի հնարավորությունները Եվրո 2016-ի ընտրական խմբային փուլում։ Ես լավատես եմ ու միշտ էլ լավատես եմ եղել Հայաստանի հավաքականի մանավանդ վերջի 4-5 տարիներին, եւ իմ կարծիքով, որ այնինչ որ այս 4 տարվա մեջ կատարվել է, այս տարի մեր հավաքականը կիրականացնի, համ իրանց համար, համ մեր երկրպագուների համար։ Տարբեր տասնամյակներին եք հա ֆուտբոլ դիտե 70-80-90 2000-ականներին, ըստ ձեզ ֆուտբոլը ամենագեղեցիկը երբ է եղել։ Շատեր գտնում են, որ 70-ականներ տոտալ ֆուտբոլն էր կամ հիմիկվայս զարգացած տեխնիկապես ֆուտբոլը։ Ֆուտբոլը ինչքան գնում, այնքան առաջ է գնում եւ համ տեխնիկապես, համ արագությամբ։ Ես օրինակ իմ կարծիքով, որ ես այսպես հիշում եմ իմ փոքր ժամանակից, միշտ էլ մինչև հիմա էլ ինձ դուր է եկել, ասենք 86 թվի աշխարհի խաղերը, որտեղ բոլոր հավաքականներում խաղում էին, ամեն հավաքականում կար աստղ։ Նույնը ես կարող եմ ասել, որ 2014 թվականի աշխարհի խաղերին նորից բոլոր հավաքականներում կլինի աստղեր։ Ու 90-ականներին էլ լավ եղել։ Հիմա էլ ֆուտբոլը հիմա ուղղակի ավելի առաջ է գնացել։ Այն ժամանակ կար տարի, որտեղ որ միայն տեխնիկայի վրա էին խաղում, կար ժամանակ, որտեղ որ արագությունների ունեն, իսկ հիմա այդ երկուսը իրար հետ միասին։ Ֆուտբոլիստի կարիերան ավարտել եք, բայց ինչ ֆուտբոլային երազանքներ ունեք հետագայի համար։ Այն ինչ որ չեմ կարողացել իր ֆուտբոլային խաղալու տարիներին հասնել, դրան արժանանալ այդ երազանքը։